Կասես ինչի համար են քեզ գործի ընդունել։ Առաջին տպավորված բանը, որ ես ունեցած կլինեմ, այդ տպավորությունը ինչը կլինի։ Առաջին անգամ մենք խոսել ենք գործի համար, դու ասացիր՝ ինչ սիրուն ես դու ու ինչ սիրուն ես աշխատում։ Ես այդ օրը չեմ քնել, որովհետև ինձ Աշխենը տենց բան էր ասել, ինչի համար եմ եկել, չգիտեմ, ես անընդհատ այդ եմ փնտրում, հաստատ պատահական չի։ Գիտես, աշխարհում պակասում է ժպիտը։ Կան դիմագծեր, սազում է շատ ժպիտ։ Կա մարդ, որ շատ է ծիծաղում, բայց մարդ կա, ով սիրուն է ժպտում։ Beauty-ում ջերմություն եմ զգում, երբ դու սիրուն ժպտում ես։ Ինձ համար արդեն մի հատ միավոր է, որ ես կկարողանամ այս մարդու հետ աշխատել։ Հետո արդեն քո պրոֆեսիոնալիզմը, բան։ Իհարկե, ես հետ չեմ կանգնում այն մտքից, որ դու պայքարող ես, իսկ դա իմ համար ավելի լավ գիծ է։ Պայքարի մեջ կա տեսակ։ Օրինակ, ես չէի ուզի, որ ես ինչ ասեի, ասեին, հա, օքեյ։ Իրոք մտքերս։ Լսի, Մերսիդա։ Ես քեզ շատ եմ սիրում։ Հա, հենց որ հարցը չի ուզում պատասխանի, ասում է՝ Աշխեն, ես քեզ շատ եմ սիրում, ուզում է ասի՝ սուս մնա, ձենդ կտրի։ Ես քեզ շատ եմ սիրում, ու դրա Հիմա էլ այդ համար ինչ ասված է։ Ես ուզում եմ քեզ գոհացնեմ։ Ես էլ ուզում եմ քեզ աշխատանքով գոհացնեմ, ապացուցեմ, որ դու կարող ես ավելին անել, քան դու կպատկերացնես ինքդ։ Ես սպասում եմ այդ օրվան։ Դե սկսեցինք։